Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր օգոստոսի 26։ Ահա ես ձեզ կուղարկեմ Եղիա մարգարեին Տիրոջ մեծ և ահեղ օրվա գալուց առաջ։ Մաղաքիա 4:5 խոսք։ Խիղճը մեզ հիշեցնում է օրենքը, թեև մենք մարգարեներ չունենք և քանի դեռ Աստվածաշունչ ունենք, կարող ենք պահպանել մեր հաղորդակցությունը Աստծո հետ։ Թող ուրիշները պարծենան իրենց հպարտ դատողություններով և դա անվանեն լուսավորություն, իսկ մենք կառչած մնանք Սուրբ Խոսքին, որի միջոցով արդարության արեգակը շողում է իր ժողովրդի հոգիների վրա։ Նրա ժողովուրդը պետք է հավատքով սպասի Քրիստոսի ավետարանին և ակնկալի նրա գալուստը։ Հովհաննես Մկրտիչը, ինչպես Եղիան, քարոզում էր ապաշխարություն և կյանքի վերափոխում։ Հոգիների դեպի Աստված և իրենց պարտականությունների դարձը նրանց լավագույն նախապատրաստությունն է Տիրոջ մեծ ու ահավոր օրվա համար։ Հովհաննեսը պետք է քարոզի այնպիսի վարդապետություն, որը կհասնի մարդկանց սրտերին և նրանց մեջ փոփոխություն կգործի։ Այդպիսով նա ճանապարհ կպատրաստի երկնքի արքայության համար։ Հրեա ժողովուրդն իր ամբարշտությամբ ինքն իրեն ենթարկել էր անեծքի։ Աստված պատրաստ էր կործանում բերել նրանց վրա, սակայն նա ևս մեկ անգամ պիտի փորձեր, արդյոք նրանք կապաշխարեն և կվերադառնան իր մոտ։ Այդ պատճառով նա ուղարկեց Հովհաննես Մկրտչին նրանց ապաշխարություն քարոզելու։ Թող հավատացյալը համբերությամբ սպասի իր ազատագրմանը և ուրախությամբ ակնկալի այն մեծ օրը, երբ Քրիստոսը երկրորդ անգամ կգա, մեր փրկությունը լիովին ավարտելու համար։ Սակայն նրանք, ովքեր չեն դառնում դեպի նա, ով իրենց խրատում ու պատժում է գավազանով, պետք է սպասեն, որ սրով և անեծքով պիտի հարվածվեն։ Ոչ ոք չի կարող ակնկալել խուսափել Աստծո խախտված օրենքի անեծքից կամ վայելել նրա ընտրյալ և փրկագնված ժողովրդի երջանկությունը, եթե նրա սիրտը մեղքից ու աշխարհից չի դարձվել դեպի Քրիստոսը և սրբությունը։